քաղաքական ճգնաժամը լուծելու հարցով կառավարությունում այսօր հանդիպել են վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը։ Կողմերը համաձայնության չեն եկել, սակայն շարունակելու են բանակցությունները եւ մտադիր են հանդիպել նաեւ Բարգավաճ Հայաստան խմբակցության ներկայացուցչի հետ։ Փաշինյանը ասել է, որ դիտարկում է նաեւ նախագահ Արմեն Սարգսյանի հետ հանդիպումը, որպեսզի նախագահը երաշխավոր լինի վերջնական պայմանավորվածությունների իրականացման հարցում։ Մարուկյանը հանդիպումից հետո հայտնել է, որ իրենք պնդում են, որ գլխավոր շտաբի ՊՏՄ-ն այդ պաշտոնում եւ ընտրությունների հարցը լուծվի այդ պայմաններում։ Փաշինյանը դեմ է դրան եւ կարծում է, որ այդ հարցերը իրար հետ կապ չունեն։ Ըստ Մարուկյանի, իշխանության պայմանն այն է, որ հուշագիր ստորագրվի արտահերթի գնալուց առաջ։ Ազգային ժողովի հիմքային խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը տեղեկացրել է, որ վարչապետը հանդիպելու է նաև Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանի հետ։ Մակունցը նշել է, որ Ծառուկյանին հրավեր է ուղարկվել։ Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը անհեթեթ է համարում այն, թե Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը Հայաստանի քաղաքական կյանքին մասնակցելու ցանկության հետ կապված իր գործողությունները համաձայնեցնում է Մոսկվայի հետ։ Չնայած դրան, Պեսկովը ասել է, որ Քոչարյանը Ռուսաստանի բարեկամն է։ Ազգային ժողովի հիմքային խմբակցությունը հրաժարվել է մասնակցել Վճռաբեկ դատարանի դատավորի տեկնածուների քվեարկությանը, քանի որ նրանց տեկնածությունները խորհրդարանում ներկայացրել է ԲԴԽ նախագահ Ռուբեն Վարդազարյանը։ Խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը ասել է, որ այդ քայլը դիրքորոշում է ոչ թե այդ տեկնածուների, այլ Վարդազարյանի նկատմամբ։ Խմբակցության պատգամավորները պնդում են, որ Վարդազարյանը խախտել է քաղաքական չեզոքություն պահելու նորմը։ Դատավորների նշանակման վերաբերյալ խորհրդարանում փակ քվեարկությանը մասնակցել է 36 պատգամավոր, դատավորի թեկնածուներից որևէ մեկը չի ստացել բավարար ձայներ, դատավորները չեն նշանակվել։ Ազգային ժողովի հիմքային խմբակցության պատգամավոր Արման Եղոյանը ասել է, որ Սյունիքի դիրքերից նահանջ է եղել, իսկ մինչ այդ տարածքների կորուստ է եղել պատերազմի ուղղակի կամ անուղղակի հետևանք։ Ըստ Եղոյանի, Սյունիքում տեղի ունեցածը եղել է պատերազմի սպառնալիքի տակ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Հենրիկ Մուրադյանին ազատել է Գեղարքունիքի մարզպետի տեղակալի պաշտոնից, Ալեքսան Ալեքսանյանին Արմավիրի մարզպետի տեղակալի պաշտոնից։ Պաշտոնաթող գեներալները նշանակվել էին աշխարհազորի կազմակերպման համար։ Այսօր ավելի վաղ ազատման դիմում է ներկայացրել նաև Վայոց ստորի մարզպետի տեղակալ գնդապետ Արայիկ Մուրադյանը։ Սոտքի անկավայրի 300 աշխատակիցներ կանգնած են կրճատման վտանգի առջև, այս մասին ազգային ժողովում ահազանգել է ազգային ժողովի հիմքային խմբակցությունից դուրս եկած պատգամավոր Թագուհի Թովմասյանը։ Նա նշել է, որ պատճառն այն է, որ հանքի տարածքի մեծ մասը անցել է Ադրբեջանի վերահսկողության տակ։ Ըստ պատգամավորի, կրճատումները արդեն սկսվել են և մարդիկ պատրաստվում են երկաթուղին փակել որպես բողոքի քայլ։ Միացյալ Նահանգների Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Բոբ Մենենդեսը ամերիկյան իշխանություններին կոչ է արել քայլեր ձեռնարկել Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիներին ազատ արձակելու ուղղությամբ։ Ադրբեջանում գերության մեջ գտնվող Մարալ Նաջարյանը քաղաքացիական գերի է և պետք է անհապաղ ազատ արձակվի, այս մասին մարդու իրավունքների պաշտպան Արման Թոթոյանը ասել է Ֆրանսալեզու Լողիեն Լեժուր թերթին տված հարցազրույցում։ Ադրբեջանի և Թուրքիայի հատուկ նշանակության ուժերը համատեղ զորավարժություններ կանցկացնեն։ Ադրբեջանցի զինծառայողները ժամանել են Թուրքիա մասնակցելու 6 շաբաթ տևողությամբ զորավարժություններին։